Մը քիչ առաջ որ ասվում էր, որ Արցախի հանրապետության պահը դեռ 21 թվականին Արայիկ Հարությունյանին մենք առաջարկել էինք Արցախի անվտանգության ապահովման նախագիծ, որը վիժեցվեց իր կողմից, որովհետև մենք երկու տեսակի բնակավայր էինք նախատեսում, մեկը Արցախում ապաստանած փախստականների, մյուսը Հայաստանում ապաստանած փախստականների համար։ Երկու ծրագրերն էլ վիժեցվեցին, որովհետև մարդիկ հասկացան, որ մենք ուզում ենք ստեղ ձևավորել դիմադրության օջախ։ Այդ դիմադրության օջախը կոչված պիտի լիներ Ադրբեջանի դեմ կռվելու։ Հիմա այսօր, երբ որ ասում են, ինչ որ ծրագիր չկա եւ այլն եւ այլն, ես ուզում եմ ասել, որ Արցախահայության ներկայացուցիչները վերջերս մի 10 օր է բուրըն քննարկումներ է գնում մեր անելիքների մասին, եւ մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին ներկայացնել մի հատ նախագիծ, որով իրենից պահանջել, որ Արցախից այստեղ ապաստանածներին ժամանակավոր բնակավայրով ապահովել, որը պետք է վերածվի ադրբեջանական զավթիչների դեմ դիմադրության օջախին։ Մնացած հարցերը առայժմ քննարկման փուլում է, եւ մենք կուզենայինք, որ այդ հարցի շուրջը նաեւ համախմբվի մեր ներքին հայությունը եւ սփյուռքի հայությունը։ Սա միակ Հայաստանի վարչապետը դեռ կարմիր առաջ հայտարարում է, որ տեղ գյուղից այն կողմ Ադրբեջան է, եւ հիմա ինքը Արցախի էջը իր համար փակված է համարում, ակնկալիքը ո՞րն է, որ պիտի ընդառաջ գնա եւ ձեր առաջարկը քննարկի անգամ։ Խնդիրը հետևյալն է, երբ որ մարդ խոսում է խաղաղության օրակարգի մասին, պետք է որպես երկրի վարչապետ հասկանա, որ գոյություն ունի ռազմավարական անվտանգության հարկ։ Պետք է գոնե դիտի, թե ինչ են անում թուրքալեզու ժողովուրդները, համախմբում են, որպեսզի վերջնականորեն լուծեն հայոց հարցը։ Այս պայմաններում խոսել ինչ-որ վիրտուալ խաղաղության մասին, երբ որ քո սահմաններում կուտակված է թշնամու զորքերը, դա պարզապես նշանակում է, որ մարդը չի տիրապետում իրավիճակին։ Իսկ եթե մարդը չի տիրապետում իրավիճակին, ապա ինքը ասել է ինչպես է դա լինում, չէ՞, պայուսակը վերցնում եւ հեռանում է։ Այսպիսի խնդիրներ գոյություն ունեն, եւ պարզապես մենք ուզում ենք իմանալ, մարդը հասկանում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետն է եւ ոչ թե Ադրբեջանի։ Այսինքն, երբ որ իր ինչ-որ ներկայացուցիչի անունը այդտեղ տվեցի, որ ասել է Հայաստանի անվտանգությունը վտանգի տակ կդրվի, այդ խոսքը ասողը ըստ էության ադրբեջանական գործակալ է, որտեղ միայն նման զրույց կարող է անել ադրբեջանցի ինչ-որ գործակալ եւ ադրբեջանի կողմից վարձված մարդ, որ վախեցնում է հայ հանրությանը պատերազմով անընդհատ։ Մենք տեսանք մեկ օր տևած պատերազմ Արցախում ադրբեջանական բանակի կորուստները 13,000 են, մեկ օր տևած մարտերի ընթացքում։ Պատկերացրեք, որ եթե այդ դիմադրող բանակը թիկունքից օգնությունը ստանար, թիկունքից օգնությունը չի եղել, ու այնտեղի կառավարությունները կազմակերպական մեծ բաստողումներ է ունեցել, շատ մեծ, որը մենք էլ իրենց էլ ենք ներկայացել նամակ հանդիպելու համար, որպեսզի քննարկենք նաև այդ հարցերը, թե ինչու է այդպես եղել, եւ երբ որ նախագահի պաշտոնակատար եմ ես համարում, ես իրան չեմ համարում նախագահ, Շահրամանյանը ասում է, որ մենք հանուն ժողովրդի կյանքը փրկելու համար գնացինք այս քայլին, բայց մինչ այդ ինչ քայլեր էի գնում, որպեսզի ապահովեիք ժողովրդի անվտանգությունը, գոյություններ բանա, գոյություններ ամեն ինչ, դիմադրելու համար ամեն ինչ կար։ Պարզապես Արայիկ Հարությունյանի կառավարությունը այն ժամանակ վիժեցրեց այդ ամենը, հասրեց սրան, դրա համար ենք իհարկե բոլորը պետք է պատասխան տան ռազմական դատարանի առաջ։ Ներկայ իշխանությունները հայտարարում են, որ հատկապես չեն բարձրացնում ինքնորոշման, նաև արցախցիների իրենց հայրենիք վերադառնալու, ինքնիշխան տարածք վերադառնալու այս կետերի մասին, դա զուգահեռաբար դիտարկում են այն կետով, որ Ադրբեջանը կարող է պահանջել կրկնակի ձևով, հա, որ ադրբեջանցի այսպես կոչված փախստականները վերադառնան Հայաստանի տարածքներ։ Նաև Եվրոխորհրդարանում հայտարարում էր, որ շատ լավ ընդունել են արցախցիներին այստեղ, այնպես որ Եվրոպայում անգամ զարմացել են, թե ինչպես կարող են արցախցի փախստականներն այդքան արագ տեղավորվել Հայաստան։ Մեզ մասուր ինչ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, նախ եւ առաջ Արցախահայության անունից շնորհակալություն մեր
հայ ժողովրդին բոլորին, որ իսկականի ժերմությունը եղել։ Եկեք չմոռանանք, որ դեռևս ժողովրդի մի զգալի մասը քնում են ավտոմեքենաների մեջ։ Այս հարցերն է, որ մենք ուզում ենք վաղը տալ էլի վարչապետին, և բերեք չմտածենք, թե ինչ է նշանակում Արցախի հարցը ինքը չի ուզում բարձրացնել։ Միշտ բարդել է, չէ՞, նախկինները, բայց նախկինները ոնց էին պաշտպանում Արցախի հարցը։ Եվ եկեք վերցնենք, որ այս Թավշյա հեղափոխության հետևանքը հենց Արցախի կորուստն է։ Այսինքն խառը ճանաչում են պտուղից։ Եթե մարդը անկարող է, եթե մարդը Հայաստանի անվտանգություն ասելով հասկանում է զուտ իր անվտանգությունը, և իր անվտանգությունը ապահովելու համար հազարավոր զինյալներ այս շուրջը պատում, ապա այդ հազարավոր զինյալները կարող են սահմանները ապահովել և ամեն ինչը։ Եվ ես ձեզ ասեմ, որ հայոց բանակը իզորու է ոչ միայն հակահարված տալու Ադրբեջանին։ Մենք ունենք տեղեկություններ ինչ-ինչոց է, բայց այստեղ էլ հարցեր ունենք վարչապետին, թե ինչու տարբեր երկրներից տարբեր տեսակի նույնաչափ, ասենք, զենքեր է բերվում, որին տիրապետելու համար մեր բանակին պահանջում է զգալի ժամանակ։ Հետո իրանք ասեն, որ բանակը չի հասցրել տիրապետել, այս բերված նոր տեխնիկան։ Պետք է այնպիսի տեխնիկաներ բերել, որոնք գոնե համապատասխանում են այդ սովետական ժամանակաշրջանի տեխնիկային, որպեսի բանակը արագ յուրացնի այդ գործընթացը։ Սա այսպես ասենք նախահարձակ ենք լինում, որ հանկարծ ինչ-որ բաների դեպքում իրենք չասեն այս բաները։ Ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը, եթե ընդառաջի մեր այս ծրագրին, արագորեն այդ իրենց ասած ինտեգրումը մեր զգացողությամբ ինտեգրում բառը դա ծանր վիրավորական խոսք է, որտեղ մենք այլ մոլորակայիններ չենք, որ ինտեգրվենք, 30 տարի է նույն սահմաններում ապրում ենք, նույն կառավարման համակարգում ապրում ենք, խոսում ենք նույն լեզու, նույն դրամով ենք մեր առևտուրները և այլն անում, և այս պայմաններում մենք ընդամենը կարող ենք խոսել ազգային համախմբման ծրագրի մասին։ Մենք ուզում ենք հարցնել, արդյոք Հայաստանի վարչապետը ունի այդպիսի ծրագիր ազգային համախմբման, թե չի։ Աշոտ Հարությունյան, Բնիկ Շուշեցի, Պատմաբան։